Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր նոր անտապանի եթերում ուրախ եմ զրուցել երկու շատ հետաքրքիր զրուցակիցների հետ՝ ազգային ժողովրդական Բևեռի խորհրդի անդամ պարոն Գարեգին Չուկազյանի և Հրաչյա Արզումանյանի ռազմական անվտանգության գծով մասնագետ Հրաչյա Արզումանյանի հետ։ Բարև ձեզ, պարոնեք։ Ուզում եմ, որ միանգամից ամենաթեժ թեմաներին անդրադառնանք, պարոն Արզումանյան, երեկ Մոսկվայում տեղի ունեցավ մայիսի 9-ի այդ սպասված շքերթը, որ ամբողջ աշխարհը սպասում էր այս օրվան, շատերը ինչ-որ բեկումնային էին համարում այդ օրը, որ լինելու է, բայց մենք տեսանք շքերթը անցավ բավականին, կարծես տխուր և անհետաքրքիր, մի տեսակ ընկճված Պուտինով, միայնակ, անգամ Լուկաշենկոն չէր մասնակցում շքերթին, շքերթին չէին մասնակցում նաև ռազմական օթային այդ բաղադրիչը, որի մասին եղան շահարկումներ, սպասելի էր այս ամենը ձեզ համար։ Ճիշտ ասած սպասելի է, որովհետև հասկանալի է, որ Ռուսաստանը չի կարողանում Ուկրաինայի մեջ որ հաջողությունների հասնել, և մայիսի 9-ին ուղղակի Պուտինը բան չունի ասելու ոչ աշխարհին, ոչ իր ժողովրդին. Պուտինի մտադրությունները ոնց պետք է ինքը մայիսի 9-ը ներկայացնի, և իրականությունը չի համընկել, և ինքը բավականին խելոք եղավ, ադապտացրեց իր մոտեցումները, իր խոսքերը, և մենք լսեցինք այդ մեղ մոտեցումները և կարճ գնահատականները, բայց մյուս կողմից պետք չի խաբվել, դա չի նշանակում, որ Ռուսաստանը հետ է կանգնում Ուկրաինայից կամ իր խնդիրներից, ուղղակի ինքը մի քիչ հետաձգել է այն խոսքերը, որ ինքը ուզում է մայիսի 9-ին ասի, ինքը հիմա կփորձի ասի հունիսում, հուլիսում, օգոստոսում, ինչ չստացվեց մինչև մայիսի 9-ը կշարունակվի։ Եվ այդ կողմանից եթե նայեք, ոչ մի բան չի փոխվել, և փոխվել չի կարող մոտիկա ամիսները, իմ կարծիքով։ Պուտինը խոսեց, որ Ռուսաստանը ավելի շատ ստիպված էր գնալ ռուս-ուկրաինական այդ պատերազմին, քանի որ ՆԱՏՕ-ն այսպես թե այնպես հարձակվելու է Ռուսաստանի վրա, և նա կարծես փրկում էր այդ գործողությամբ Ռուսաստանը։ Նախ համաձայն եք այս տեսակետի հետ, թե ոչ, և երկրորդը, երբ սկսեց Պուտինը այս խոսույթով հանդես գալ։ Չէ, համաձայն չի, այստեղ կարելի ասել կլասիկ ագրեսիվ պատերազմը, որը Ռուսաստանը սկսել է ուրիշ երկրի նկատմամբ, ինչ որ փոքր պատճառներ գտնել, և այլ և այլ, ճիշտ մոտեցում չի, և կարծում եմ դա ուղղակի Ռուսաստանի ռոպագանդայի մեջ է նման դրսևորում, նման պատմույթը աշխատում, և պետք է հասկանալ, որ այն, ինչ մենք տեսնում ենք Ուկրաինայում, դա Ռուսաստանի կայսրության, կայսրական մտքի ներքին զարգացման ճանապարհն է։ Երբ Ռուսաստանը 2001-2007 թվականի կարողացավ գումար աշխատի նավթի գների վրա, որպես կայսրություն ինքը միանգամից գնաց լայնացման և սկսեց փորձեց վերականգնել Սովետական Միությունը, Ռուսաստանի ռուսական կայսրությունը, և մենք դա տեսել ենք առաջի անգամ 2008 թվականի Վրաստանում, Վրաստանի պատերազմ, հետո 2014 թվականի Ղրիմը, հետո 2016 թվականը մեր 4-օրյա պատերազմը, հետո 2020 թվականի Արցախյան երկրորդ կամպանիան, և մենք տեսնում ենք նման զարգացման տրամաբանական մոտեցումը, շարունակությունը դա Ուկրաինա է, որովհետև բոլորը հասկանում են, որ առանց Ուկրաինայի, առանց Ադրբեջանի և Վրաստանի, Ադրբեջանի Վրաստանը կարող ռուսական կայսրությունը վերականգնել անհնար է։ Եթե ուզում ես նորից վերականգնել կայսրությունը, դու անպայման պիտի Ուկրաինան հետ վերցնես և Ադրբեջանը հետ վերցնես, լրիվ Ադրբեջանը և լրիվ Ուկրաինան։ Եվ դրա համար տրամաբանական է, որ Պուտինը փորձել է ոչ թե վերցնել Դոնեցկը, Լուգանսկը առաջին էտապում, բայց վերցնել ողջ Ուկրաինան և վերցնել վերահսկողության տակ ունենալ այնտեղ իշխանություններ, որը ենթարկվում են Ռուսաստանին։ Դրա համար այստեղ հենց համար ոչ մի նորություն չի եղել, դա տրամաբանական է, այդպես է զարգանում, այդպես է մեծանում և փոքրանում կայսրությունը, և Ռուսաստանը այստեղ նորություն չի։
Pastoren, երբ Պուտինը այն ասում է, որ իրենք ընդամենը պաշտպանվում էին եւ ստիպված էին, սա կարող է հասկանալ այնպես, որ այլևս նա հասկանում է, որ այդ կայսրությունը վերականգնել հնարավոր չէ։ Ես չեմ կարծում, որ ռուսական կողմը, Ռուսաստանի իշխող վերնախավը հետ է կանգնել կայսրությունը վերականգնելու մոտեցումից, որովհետև եթե Ռուսաստանը վերջի 3-4 դարը դա եղել է կայսրություն եւ տարանջատել ռուսական պետականությունը կայսրությունից, ինձ համար մի քիչ վտանգավոր է, ես չեմ պատկերացնում, որ դա կարելի անել։ Ռուսական պետականությունը դա կայսրություն է, այդպես է զարգացել այդ ժողովուրդը եւ ռուս ժողովուրդը, ռուսները դա կայսրության ներքո զարգացված եւ ձևավորված հասկացողություն են եւ իրականություն են։ Եվ ճիշտ ասած, ես չեմ պատկերացնում, ոնց կարելի է տարանջատել ռուս ժողովուրդը եւ կայսրությունը, նման փորձեր չեմ հիշում, չի ստացվում։ Իրանք միշտ հետ են գալիս կայսրական ֆորմաների, եւ ռուսական կայսրությունը ընկա, իրանք կառուցեցին սովետական միություն, հիմա փորձում են վերականգնել եւ այլ։ Դույս կարանջատել Ռուսաստանի կայսրությունը եւ ռուս ժողովուրդը անհնար է, ցավոք սրտի։ Մենք կտեսնենք ուղղակի նոր հոսք, ոնց եղել է առաջի քաղաքացական պատերազմի 20 տարի շուրջ, եւ ռուսները թողնում էին իրանց երկիրը եւ լքում էին մտածելով մի շաբաթով, մի օրով, մի ամսով են գնում, մի տարով են գնում, եւ հիմա մենք տեսնում ենք նման մի հոսք այսօր։ Նորից ռուսները թողնում են Ռուսաստանը, այն նրանք, ով չեն ուզում լինել կայսրական մտածելակերպի մեջ։ Եվ համոզված եմ, իրանք մտածում են, որ մի տարուց հետո հետ կգան, բայց ես չեմ մտածում, որ իրանք կարողանան հետ գալ։ Այս պրոցեսը, որը հիմա գնում է Ռուսաստանում, ռուս-ուկրաինական պատերազմը և Ռուսաստանի դիրքորոշումը աշխարհում, կլինի երկար։ Պետք չի սպասել, որ միանգամից լուծում կունենա, դա կարող է տևի 5-10-20 տարի։ Դա երկար պրոցեսներ է, պետք չի մտածել, որ վաղը Ռուսաստանը կփլուզվի, չի փլուզվի, դա կլինի երկար պրոցես։ Այդ պրոցեսի մեջ այդ կայսրությունը կփորձի վերականգնել, հետո վերականգնել, մինչև չգնա կոլապսի։ Համաձայն եք այս տեսակետի հետ, պարոն Չկասնյան։ Ես կարծում եմ, որ մենք խոսում ենք իրականում ոչ միայն Ռուսաստանի, այլև ամբողջ Եվրազիայի այսպես նոր անվտանգային ճարտարապետության մասին, և դրանով է հենց հարցը բարդ։ Կարծում եմ, որ այն հակամարտությունը, որը ստեղծվել է ներկայումս Արևմուտքի և Ռուսաստանի միջև, դա ավելի լայն հակամարտության մի դրվագ է, որովհետև մենք ունենք բարձրացող Չինաստան և Արևմուտք, հիմնական Միացյալ Նահանգներ և Չինաստան այդ հակամարտության մեջ, Ռուսաստանի խաղալիք դերի շուրջ է, ես կարծում եմ, այս հակամարտությունը, որովհետև մենք շատ լավ հիշում ենք անցյալ տարի, երբ որ տեղի ունեցավ Բայդենի և Պուտինի հանդիպումը, այնտեղ բարձրաձայն ուղղակի Պուտինի առաջ խնդիր էր դրվել կողմնորոշվելու, թե ինքը արդյոք ավտորիտար Չինաստանի կողմ է թեքվելու, թե ինքը այնուամենայնիվ իրեն տեսնում է այս արևմտյան ժողովրդավարությունների մեջ։ Այդ հնարավորությունը, իրեն վերջի հնարավորությունը տրվեց անցյալ տարի և անգամ ժամկետներ նշվեց 6 ամիս, եթե հիշում եք։ Այդ ընթացքում Ռուսաստանը վերջնականապես, ես կարծում եմ, կողմնորոշվեց, այսինքն Պուտինյան ռեժիմը վերջնականապես կողմնորոշվեց դեպի Չինաստան, դեպի Արևելք, կարծում եմ, որ այնուամենայնիվ շատ ռազմավարական սխալ գործելով, որովհետև Ռուսաստանը ըստ էության որպես քաղաքակրթություն, որպես մշակույթ, որպես հենց թեկուս որպես կայսրություն, ինքը որպես եվրոպական, եվրոպայի մաս է ձևավորված, իր մատրիցան քաղաքակրթական Եվրոպայից է գալիս, և այն ընտրությունը, որը կատարեց, կարծում եմ ճակատագրական ընտրություն էր, դեպի Արևմուտք շեղվելով կարողանար կայսրությունը պահպանել։ Այստեղ հենց խնդիրը նրա մեջ է, թե որն էր լինելու Ռուսաստանի ապագան։ Սա շատ լուրջ հարց է, և բնականաբար մենք, Ռուսաստան մի 1000 տարվա պետություն է, կայսրությունը ընդամենը 300 տարի, Ռուսաստանը եղել է որպես պետություն պատմության մեջ կայսրություն չլինելով, այն ինքնությունը, որ ձեռք է բերել, ես համաձայն եմ
պարոն Արզումանյան հետ, որ նախ այսօրվա ինքնությունը շատ առումով կայսերական ինքնություն է, բայց Ռուսաստանը եղել է, Ռուսիան է եղել, հենց որ հիմա վեճը գնում է Ուկրաինա Ռուսաստանի միջև, շատ առումով այդ վեճն է գնում, թե ինչ տեղ պիտի գրավի արևելա սլավունական այդ ամբողջությունը, հա, եւ այսօր ես կարծում եմ, որ այդպիսի հարց այնուամենայնիվ ռուս մտավորականության մեջ եւ նոր չի այդ հարցը քննվում, թե արդյոք հնարավոր է այլ տիպի Ռուսաստան, ոչ կայսերական Ռուսաստան, սա լուրջ էքսպերտային վեճ է եւ այստեղ իհարկե մենք չենք կարող հիմա մանրամասների մեջ մտնել, բայց ես կարծում եմ, որ նման խոսակցություն կա, կան նաեւ հենց նույն ընդդիմադիր գործիչների մեջ այն տեսակետը կա, որ այնուամենայնիվ Ռուսաստանը պետք է պահպանվի որպես կոնֆեդերատիվ պետություն, որովհետև դա հենց վտանգ է ներկայացնում արևմուտքի համար, եթե ասենք Ռուսաստանը կորցնի իր ազդեցությունը արևելյան իր նահանգների նկատմամբ, ապա այդտեղ կուժեղանա չինական ազդեցությունը եւ դա ավելի մեծ վտանգ կսպառնա արևմուտքին, ուստի արևմուտքը ինքը պիտի շահագրգռված լինի, ունենալ մի բուֆեր, որով ինքը կկարողանա Չինաստանին սահմանափակել։ Այսինքն այստեղ տարբեր կարծիքներ կարող են լինել իհարկե, ես ընդունում եմ, որ այսօր շատ դժվար է, անորոշությունները մեծ են եւ համաձայն եմ, որ այս հարցերը կարծում եմ տասնամյակների հարցեր են, մի օրվա հարցեր չեն, բայց ես հնարավոր եմ համարում նաև այնպիսի զարգացումներ, երբ որ մենք կտեսնենք տրոհված ռուսական, ուրեմն այսօրվա ֆեդերացիան, որտեվ այնտեղ շատ այլ տարբերակներ նույնպես կարող են առաջանալ։ Հիմա երեկվա օրը նաև նշանավորվեց մեկ այլ իրադարձությամբ, Բայդենը սիմվոլիկ ձևով հենց ընտրեց ամսի 9-ը, որպիսի ստորագրեր Լենդլիզի օրենքը Ուկրաինայի համար։ Նախ, պարոն Չուկազյան, մի փոքր բացատրեք մեր ունկնդիրներին, ինչ է իրենից ներկայացնում այդ օրենքը եւ սա ինչ հնարավորություններ կբացի Ուկրաինայի համար այս պատերազմը։ Ես իհարկե չեմ խորացել այդ օրենքի էության մեջ, չեմ կարող շատ մանրամասների մասին խոսել, սա ուղղակի կարող ենք ասել, որ հեշտացնում է ամերիկյան օգնության, ռազմական օգնության տրամադրումը Ուկրաինային, այդ բարդ բյուրոկրատական խութերը վերացնում է եւ շատ արագ, բառացիորեն ժամերի ընթացքում, որոշ դեպքերում 72 ժամ, որոշ դեպքերում միջև 24 ժամ, ուրեմն ժամվա ընթացքում կարողանում են որոշումից մինչև, այսինքն հասցնել ուկրաինացիներին, այդքան է տևում ամերիկյան նոր օգնության տրամադրումը, ռազմական օգնության։ Սա բացառիկ արագ, ուրեմն ռազմական օգնության օրենք է, որով հնարավորություն են տալիս պարբերաբար սնելու Ուկրաինան այս պատերազմի ընթացքում գերժամանակակից զենքերով։ Ամերիկան առաջին անգամ Լենդլիզի օրենքը կիրառեց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Կարծեմ, առաջինում չկար Լենդլիզ, եթե չեմ սխալվում, երկրորդ համաշխարհայինի ժամանակ սկզբում Անգլիային արեցին, հետո նաև Սովետական Միությանը։ Ես ուզում եմ բարձրաձայնել, թե այդ տարիներին Սովետական Միությանը Ամերիկան ինչ քանակի օգնություն է տրամադրել այս օրենքի համապատասխան, եթե թույլ կտաք։ 15,000 ինքնաթիռ, 51,000 ջիփ, 132,000 գնդացիր, 376,000 բեռնատար, 7,000 տանկ և 4.5 միլիոն տոննա պարեն, որ ԽՍՀՄ ժողովուրդն ու ժողովուրդը չէ, բայց այդ հատկապես ռազմական վերնախավը կարծեմ մինչև 1955 թիվը օգտագործում էր, չնայած որ այդ պարենի ժամկետն էլ երևի արդեն անցել էր օգտագործման, ինչևէ, հուսանք, որ այս օրենքը կհեշտացնի միգուցե, բայց ամենակարևորը կթեթևացնի ուկրաինական ժողովրդի վիճակը, որը այսօր շատ տառապալի եւ արյունալի ժամանակահատված է անցնում։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ պարոն Արզումանյան Լեհաստանում տեղի ունեցածին 3, որովհետեւ այնտեղ երբ նշում էին մայիսի 9-ը, մի իրադարձություն տեղի ունեցավ, որ դեսպանին եւ
նրա պատվիրակությանը, այսպես արյան խորհրդանիշ հանդիսացող կարմիր ներկով ներկեցին, այսինքն աշխարհը ցույց է տալիս, որ Ռուսաստանը օկուպանտ է, աշխարհը ցույց է տալիս իր դիրքորոշումը, մինչ այդ Հայաստանում, ասեն Կոպիրկինը հանգիստ խոսում է սոտքի հանքավայրերի բնականոն այդ շահագործման կարևորության մասին։ Մենք դուրս ենք աշխարհից։ Դուրս չեք, ուղղակի պետք է հասկանալ, որ մենք 2020 թվականից գտնում ենք պարալիզացված կոլապսի վիճակում փաստորեն և չեք կարող վերականգնել։ Եվ մի քիչ երևի պետք է մեծացնել ժամկետը և հասկանալ, որ Ռուսաստանը Հայաստանում, բոլշևիկները Հայաստանում վաղուց 100 տարի ընթացքում ներկայություն ունեն և այդ ազդեցությունը, բոլշևիզմի ազդեցությունը հայկական պետականության վրա, հայ ժողովրդի վրա, հայկական մտավորականների վրա եղել է, ցավոք սրտի մնում է մեծ։ Դրա համար սպասել, որ Հայաստանը կունենա նույն վերաբերմունքը, ոնց ցույց է տալիս Պոլշան, որը ընդամենը 40 տարի է եղել բոլշևիկների տակ և ոչ այն տոտալիտար մակարդակով, որ մենք ենք, ունենալ պետք չէ։ Հայ ժողովրդի վերաբերմունքը, իրական վերաբերմունքը Ռուսաստանի բոլշևիկների կձևավորվի, երբ կարողանանք ազատվենք ռուսական ռազմական ներկայացությունից, ռուսական տոտալ ճնշումից, որը այսօր կա և տնտեսության, և ենթակառույցների, և բանակում, և այլ, և այլ։ Այս վիճակում պարտադրվում է ժողովուրդը կարողանա բաց և հասկանալով խոսել, դա բավականին ճիշտ մոտեցում չի։ Դրա հետ է կապվում, կներեք, Արցախում ԽՍՀՄ դրոշի աչքերքի ժամանակ իրարումը կամ Երևանում այր Հայաստանի արցանի մոտաձևի։ Արցախում պետք է հասկանալ, որ այսօր Արցախ օկուպացված է։ Արցախում աշխատում է օկուպացիոն ռեժիմ, որտեղ կա ռազմական ներկայացություն Ռուսաստանի և Թուրքիայի, որը կիսել են Արցախը։ Եվ Արցախը օկուպացված է, օկուպացիայի տակ է և պարտադրել և պահանջել, որ այդ ժողովուրդը իրական իր մոտեցումը դրսևորի, դա ինքը կարծիքով այնքան էլ ճիշտ չի։ Որտեվ Արցախը ամեն ինչ հասկանում է, ես համոզված եմ։ Իսկ աշխարհը կհասկանա դա, պարոն Արտյոմ։ Այդ արդեն հայկական դիվանագիտության մոտեցումն է և այստեղ ուրիշը գալիս ուրիշ մեծ խնդիրներին, որ հայկական դիվանագիտությունը ուզում է Արցախի խնդիրը տարանջատացնի և փակացնի, չհասկանալով, որ Արցախի հարցը անհնար է հայկական պետականությունից կտրել, հայկական անվտանգության համակարգից կտրել, դա անհնար մոտեցում է։ Նման մոտեցումը իրականացնել չի լինի։ Ինչու է այդպես իշխանությունները դրսևորում, այդ ուրիշ հարց է, բայց այսօր հայկական դիվանագիտության և քաղաքականության հետևանքն է, որ մենք չունենք ուրիշ տարբերակներ, որոնք կան իհարկե, որը կարելի է իրականացնել Արցախում, իրականացնել Հայաստանում, բայց նորից այդ դա երկար պրոցեսներ են և այդ մաքրման պրոցեսը, ես հույս ունեի, որ նոր սերունդ կմեծանա, ինձ մանները, որը սովետական ենք, մենք կգնանք և մեզ հետ կտանեք այդ ծանր բեռը, կարմիր ծանր բեռը, բայց որովհետև աշխարհը փոխվում է, գլոբալիզացիա, ամասած պրոցեսները, հիմա փակել ինչ-որ ժողովուրդ ունենալ փակ վիճակում իզոլացված եվրասիական այս տարածքների մեջ և մտածելու դա հնար է չէ, ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը ճանապարհը կգտնի։ Ուղղակի պետք է մինչ համբերություն և հիշել, չմոռանալ, որ Հայաստանը այսօր գտնում է ծանր վիճակում։ Պարոն Չուկազյան, երեք հայտնի դարձավ, որ ռուսական զորքերը պատրաստվում են լքել Սիրիան և փաստորեն Սիրիան մնալու է Թուրքիայի և Իրանի, այսպես ասած, վերահսկողության տակ, ամենայն հավանականությամբ հենց այս պատճառով էլ Ասադը մեկնեց Թեհրան։ Նախ ինչ կլինի ըստ ձեզ Սիրիայում, ինչպիսի զարգացումներ կընթանան, և երկրորդը, արդյոք հայ ժողովուրդը չի հասկանում, որ մի գեղեցիկ օր կարող ենք մենք էլ արթնանալ և իմանալ, և դա սարերի հետևում չլինի այդ օրը, որ ռուսական զորքերը հեռանում են ոչ միայն օկուպացված Արցախից, այլ նաև միգուցե Շիրակի 102-րդ ռազմաբազան նույնպես հեռանում է Հայաստան։ Մինչև ձեր հարցին պատասխանել, ես կուզեի նախորդ հարցի շուրջ էլ արտահայտվել։ Առհասարակ անազատության երկու տեսակ կա, մեկը ճորտությունն է, մյուսը գերությունն է, այն ինչի մասին ասվեց, որ այսօր ասենք Արցախը գերված վիճակում է, ակնհայտ է, բայց ես ավելի շատ
Հայաստանի եւ այսպես Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համեմատությունը ավելի կհամեմատեի Ֆրանսիայի պարտությունից հետո առաջացած իրավիճակի հետ։ Եթե, ասենք, Փարիզը գրաված էր լրիվ գերմանական զորքերով, Վիշի կառավարությունը նույնպես օկուպացված վիճակում էր։ Եվ այնտեղ, ուրեմն, նույնպես կարող ենք ասել, որ որոշակիորեն գերված էր այդ երկրորդ Վիշի Ֆրանսիան նույնպես։ Ուրեմն, այդ իմաստով Հայաստանը ես չէի առանձնացնի որպես չգերված պետություն։ Տարբերություն կա, իհարկե։ Տարբերությունը ավելի խիստ է, այո, բայց երկու դեպքում էլ մենք կարող ենք ասել, որ գերված ենք, եւ Արցախում, եւ Հայաստանում, պատերազմից հատկապես հետո։ Եվ այդ առումով շատ կարևոր է այնուամենայնիվ տարբերել գերու եւ ճորտի վիճակը, որտեւ ինչով են սրանք տարբեր, որտեւ երկուսն էլ արտաքին անազատության մեջ են գտնվում որոշակիորեն, պատանդի իմաստով, պատանդության իմաստով, բայց կա ներքին ազատությունից չհրաժարվելու մի վիճակ, որով տարբերվում է գերին եւ ճորտը, որովհետեւ գերին մշտապես մտածում է ինչպես անի, որ ազատվի այդ արտաքին անազատությունից եւ սնում է իր այդ մղումը դեպի ազատություն։ Իսկ ճորտացված գիտակցությունը ինքը արդեն իսկ հրաժարվել է ներքին ազատությունից եւ չի ցանկանում պայքարել իր ազատության համար։ Այսինքն ինքը հրաժարվել է իր ներքին ազատությունից, ինքը որոշում է կայացնել հրաժարվել իր արժանապատվությունից եւ այլ։ Այն ինչ որ մենք տեսնում ենք հայության մեջ, թե Արցախում, թե Երևանում, մենք տեսնում ենք խավեր, որոնք ունեն այդ ճորտացված գիտակցությունը, եւ Արցախում ունենք, եւ Երևանում ունենք։ Դրա ակնհայտ դրսևորումներն էր երեկվա այդ ակցիաները լատինական վերջի տարի, այսպես ասած, երկրպագման բացարձակ անհեթեթ, առանց հասկանալու ինչ ես անում, ինչի համար ես անում, բայց քանի որ դու ճորտ ես եւ պիտի հետևես քո տիրոջը, ապա տիրոջ ամեն քայլը կապկում ես եւ անիմաստ ձևով անում ես։ Անիմաստ այն աստիճանի, որ երկու դեպքում էլ, ասենք թե Մայր Հայաստանի առաջ կապկել այդ Z տառը, եւ թե Արցախում բարձացնել մի երկրի դրոշը, գոնե Ռուսաստանինը լիներ էլի, որովհետեւ մի երկրի դրոշ, որը նվիրել է քեզ Ադրբեջանին։ Ես այստեղ ուզում եմ ճորտության խնդիրնա, ուղղակի պետք է հասկանա, որպես չամփոփել այդ ճորտությունը, որ աշխող չայի ժողովրդի վրա։ Չէ, իհարկե, ես ուզում եմ գալ դրան։ Ես ուզում եմ գալ դրան, որ եւ Արցախում, եւ Հայաստանում այդ գերված վիճակում կան մարդիկ, կան ուժեր, որոնք որ չեն ընդունում այս ամեն ինչը, եւ բացահայտ պայքարի մեջ են, եւ թաքնված պայքարի մեջ են, եւ այլն։ Դրա համար մենք պետք է տարբերենք այս երկու վիճակները, հասկանալով, որ կա պահ, երբ որ այդ, այսպես ասած, դու դուրս ես գալիս բացահայտ հակամարտության, եւ կա այն ընտրությունը, երբ որ դու հասկանում ես, որ հիմա սպրինտի վիճակ չի, որ զգացմունքային որոշումներ կայացնես, այլ այն վիճակն է, որ դու մարաթոն ես վազում, եւ այդ մարաթոնի մեջ միտքը եւ դիմացկունությունը շատ կարեւոր են, որպեսզի դու կարողանաս այդ մարաթոնը հաղթահարես եւ ի վերջո ազատագրվես։ Այս սա 1 օրվա, 2 օրվա գործողություններ չեն, որով մենք պիտի ազատվենք, եւ մենք շատ լավ հասկանում ենք, որ այս ամբողջը փոխկապակցված է այն զարգացումներով, որոնք տեղի են ունենում այսօր առաջին հերթին Ուկրաինայում, եւ հետո նաեւ անդրադարձ է լինելու ամբողջ այդ խորհրդային տարածքի վրա։ Եվ բնականաբար մենք պետք է ճիշտ պահը որսանք, այն պահը, երբ որ պետք է դիմադրությունը նոր ձևեր կրի։ Այո, մենք պետք է այսօրվանից արդեն մտածենք, թե ինչպես պիտի ապագաղութանա Հայաստանը, ներառյալ Արցախը, ինչ կառուցվածքներով, ինչ քաղաքական զարգացումով, ինչ անվտանգության, ինչ նոր ճարտարապետությամբ դա պետք է տեղի ունենա, եւ դրա մասին մենք անընդմեջ խոսում ենք, փորձում ենք մեր պատկերացումները կիսել մեր ժողովրդի այն հատվածի հետ, որոնք կրկնում եմ, իրենք չեն ճորտացված իրենց գիտակցությամբ։ Այսինքն, ապագաղութացումը պետք է սկսվի նախ գիտակցությունից, նախ պիտի հասկանալ եմ վիճակը, որում մենք գտնվում ենք, եւ հետո այն ինչ որ հնարավոր է անել դիմադրության իմ առումով, պետք է անել անմիջապես, չսպասելով այն ազատագրման վերջնական պահին, որը որ գալու է շատ շուտով։ Հա, եւ գանք Սիրիայի հարցին,
Ես եթե չեմ սխալվում, այդ տեղեկությունը իսրայելական աղբյուրներից էր դուրս եկել, որը առայժմ ռուսական աղբյուրները չեն հաստատել. Այսինքն խոսել են մասին, որ այդ իսկապես որոշումը կայացված է, ես դեռ կարծում եմ վաղ է, բայց այն որ որոշակի ուժեր Սիրիայից տեղափոխվում են դեպի Ուկրաինա, դա որպես գրանցված փաստ արդեն ինքնաթիռների այդ տեղափոխությունները արդեն ապացուցում են. Սա իսկապես խոսում են մասին, որ ռուսները ռեսուրսային սուր այսպես սովի վիճակում են գտնվում, ռազմական, և իրենք փորձում են ամեն տեղից, այդ թվում նաև Արցախից, նաև Հայաստանից, որոշակի ռազմական ուժ տեղափոխել դեպի Ուկրաինա. Եվ այո, սա խոսում են մասին, որ ի վերջո հենց ռուսական որոշումով կարող են այդ զորքերը դուրս գալ թե Արցախից, թե Հայաստանից, առանց սպասելու այն ճնշմանը, որը արդեն իսկ կա, ասենք Արևմուտքի կողմից, որպեսզի իրենք դուրս գան Հայաստանից. Այո, մենք պետք է գիտակցենք, որ մենք պետք է այդ պահին պատրաստ լինենք, որովհետև դա այն ճակատագրական պահն է, երբ որ վակում կարող է որոշակի օրեն առաջանալ, և մենք պետք է պատրաստ լինենք այդ պահը լրացնել մեր կամքով, մեր կամային գործողություններով, ես նկատում եմ հայությունը, և ես վստահ եմ, որ այդ երկար չի տևելու, և այդ ընթացքում այլ դաշնակիցներ են հայտնվելու, որոնք այդ վակումը լրացնելու են, դրա մասին խոսում է թեկուս այն ամերիկյան ուշադրությունը, որը հատկացվում է այսօրվա Հայաստանի կարող եմ ասել անողնարշարավոր իշխանություններին, դա խոսում են մասին, որ իրենք հստակորեն տեսնում են այստեղ Հայաստանի աշխարհակաղակական կարևորությունը, որպես երկիր, որպես տարածք, որպես ժողովուրդ, և հայկական գործոնի դերը, և ուստի իրենք նախապատրաստում են այն վիճակը, երբ որ, ասենք, այդ ռուսական զորքերի դուրս գալուց հետո Հայաստանը որոշակիորեն չի հայտնվի թուրքական օկուպացիայի տակ, և ինչպես տեսնում ենք բազմաթիվ հայտարություններով, որոնք արվում են հենց Ադրբեջանի նկատմամբ, հենց վերջի Բլինկենի հայտարությունը, ասենք, այս վերջի դեպքերի կապակցությամբ, որտեղ հստակ զգուշացումները, որպեսզի ադրբեջանցները չձեռնարկեն որևիցե ռազմական գործողություն. Հիմա, առավել ևս, մենք տեսնում ենք Թուրքիայի նկատմամբ այն զսպուան քաղաքականությունը, որը գնում է, ասենք, Հունաստանում, գնում է քրդերի շրջանում, ամերիկյան ռազմական օգնությունով, սա խոսում են մասին, որ Արևմուտքը Թուրքիային բացարձակապես չի վստահում, և իր երկարաժամկետ շահերի մեջ չի մտնում ռուսական ազդեցությունից դուրս, այսպես ազդեցությունը տնտեսական, ես նկատում եմ, ճանապարհների և էներգակիրներից կախվածությունը հիմա էլ Թուրքիայից, որպեսզի Արևմուտքը ընկնի, դրա համար Արևմուտքին բացարձակ ձեռք չի տալիս, որ Ռուսաստանին փոխարինի կախվածությունը Թուրքիայի կախվածությունը. Այս պատճառով Կովկասի, հարավային Կովկասի դերը կտրուկ մեծանալու է, և արդեն մենք դա զգում ենք այն հանգամանքով, որ ասենք Եվրոպական միությունը հրաժարվեց Մինսկի խմբի և Միացյալ Նահանգների ձևաչափից հարցի կարգավորման, հարցի կարգավորում տեղափոխելով Եվրոպա, զրկելով թե Ռուսաստանին, թե Թուրքիային միջնորդ լինելու հնարավորությունից. Այսինքն սա նույնպես, այսպես հերթի մեջ դրված խնդիր է, Ուկրաինայից հետո այդ հերթը հասնելու է Հարավային Կովկասին. Հուսանք, որ աշխարհը հասկանում է, ինչպես դուք նշեցիք, պարոն Արզումանյան, Հայաստանի և Արցախի օկուպացված վիճակը, Հայաստանի թույլերը և այլն, մենք տեսնում ենք, որ Ալիևը արդեն բարձրաձայն, այսպես ասած, կողմնորոշումը իր արտահայտում է դեպի Արևմուտք, պաշտպանեց Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը և այլն, և մենք, ինչպես պարոն Չուկազյանն էլ նշեց, տեսնում ենք, որ Արևմուտքը բավականին մեջ ճնշում է գործադրում նաև Թուրքիայի վրա, Հունաստանի, քրդերի և այլնի տեսքով։ Տեսեք, հիմա երեք Թուրքիայում հոգևոր շատ հայտնի մի գործիչ, հոգևորական դասի, կոչ էր անում, որպիսի Թուրքիայի քաղաքացիությունից զրկեն քրդամե ժողովրդների դեմոկրատական կուսակցության թե անդամներին և թե նրանց սատարողներին, քանի որ ասում են, որ սրանք օժանդակում են այդ պեկակային, և եթե մենք դա չանենք, նրա խոսքերով, եթե չանեն, Թուրքիան պարզապես կտրողվի։ Դուք նույնպես տեսնում եք Թուրքիայում այսպիսի տենդենցներ, և հնարավոր է համարում այս զարգացումը մոտ ապագայում։
Առաջինը երևի կուզենայի մի քիչ ավելացնել, որ եթե տեսնում եք այդ վերլուծությունը, որ արեց պարոն Չուկայանը, համաձայն եմ, ուղղակի եթե վերցնում ես անվտանգության հարցերը, անմիջապես վնտրական հարցերը վերցնում, то Ռուսաստանը թուլանում է եւ գնում է տարածաշրջանից, վակուում է առաջանում, այդ վակուումը տարբերական պատարմաբանական պիտի լսնի Թուրքիան եւ պետք է գտնել ման ուժային կենտրոններ, որը կարող են չեզոքացնել Թուրքիային այդ քայլից. Այդ կենտրոնները Եվրոպանն է եւ հիմնականում Միացյալ Նահանգները. Դա նշանակում է, եթե ուզում ես քաղաքությունը պաշտպանես Հայաստանում, չմտնես նոր պատերազմի մեջ, քո հիմնական այսօր ջանքերը պիտի լինեն Միացյալ Նահանգներում։ Դու պիտի փորձես տանաս Միացյալ Նահանգների երաշխիքներ, որ Թուրքիան չի մտնելու։ Ռուսաստանը այդ հայրերում, հարցերում խաղալ ուժը չի կարողանում։ Փաշինյանի կառավարությունը անում է դա, ըստ ես։ Ես ուղղակի քայլեր են անում, բայց քայլեր են անում ամերիկյան ինձ կողմից, ամերիկյան դիվանագիտության կողմից, բայց իմ կարծիքով հայկական դիվանագիտությունը պիտի ակտիվ եւ 80% ժամանակի 90% ռեսուրսների որը ունի, ուղի Միացյալ Նահանգների եւ մի քիչ Եվրոպայի վրա, որովհետեւ կգնում եմ Թուրքիայի հետ զուգացնող միակ ուժը դա հայկական ռազմական ուժերն են առաջինը, հայ ժողովուրդն է, իսկ եւ Միացյալ Նահանգները, որը կարող են տալ մեզ երաշխիքներ։ Դրա համար այդ առաջին է։ Երկրորդը, եթե շարունակեք այդ հարցը, այդ ուղղակի ավելի մեծ հարց էր դարձնում, ի սկզբի մենք խոսել ենք, որ դա աշխարհաքաղաքական ասպարեզի խնդիրը, ուղղակի պետք է հասկանալ, որ այստեղ ձևավորում է երկու բևեռ էր ձևավորում ավտորիտար դերությունների եւ ժողովրդավարական դերների։ Եվ հասկանալի է, որ Միացյալ Նահանգները փաստորեն հիմա հաղթում են այդ պատերազմի մեջ, Ռուսաստանը որպես ավտորիտար երկիր դեմոնտաժը ենթարկվում որպես ավտորիտար եւ կենթարկվի Չինաստանի, իրանքին չոքել այդ ճանապարհը, ենթարկվել Չինաստանի, դառնալ Չինաստանի վասալը, ոչ թե պարտներ Եվրոպայի հետ իրանց ուղղությունն է, բայց պետք է հասկանալ, որ Թուրքիան ու ձեւի ավտորիտար ռեժիմ է։ Եվ այս օբյեկտիվ process-ները հասնել են նրան, որ բոլոր ավտորիտար երկրները ունենալու են խնդիրներ, դա ներքին խնդիրներ է, ավտորիտար համակարգի խնդիրներ է, բայց դա կնարեւի մտածումները կաժանդակեն արևմուտքը որպես ժողովրդավարական բևեռ։ Եվ հայկական կողմը պիտի պատրաստ լինի իհարկե, եւ պետք չէ մտածել, բայց որ դա կլինի շուտ, նույն ձեւի այդ process-ները կգնան տարիների, տասնյակ տարիների առջև։ Բայց 2023 թվականի Թուրքիայի ընտրությունները Էրդողանը կարող է խնդիրներ ունենա, եւ մի պիտի պատրաստ լինեք այդ ժամանակին, երբ Թուրքիայում սկսեն խնդիրներ, դու պիտի արդեն ունենաս երեշխիքներ, որ այնտեղից դեստաբիլիզացիան չի, գալու հայկական պետականության ներքո, հասկանում եք, երբ կայսրությունը ուժեղ է, դա վտանգ է, երբ թուլանում է, ավելի մեծ վտանգ է ստացվում։ Եթե Թուրքիան սկսի անկայուն դառնալ եւ կանգնի դեմոնտաժի եզրին, դա կլինի Հայաստանի համար ավելի վտանգավոր վիճակ։ Եվ պետք է այսօր շատ շուտ աշխատել, որ ունենալ երաշխիքներ։ Իսկ Միացյալ Նահանգները նման երաշխիքներ կարող են տալ։ Վերջին ժամանակները համոզված եմ լսել, երբ Միացյալ Նահանգները Շվեդիային տվել են երաշխիքներ, երբ մտնում ես ՆԱՏՕ-ի մեջ, իրանք երաշխիքներ են տալիս անվտանգության, որ Ռուսաստանը չի մտնելու։ Միջև մտնելը։ Միջև մտնելը։ Արդեն իսկ երաշխիքը տալիս է։ Այս նման լուծումներ կան, այսօր մենք տեսնում ենք Ուկրաինայի շարը, և հիմա պետք է հայկական կողմը ցանկանա կամք ունենա ունենալ նույն երաշխիքները։ Եվ նորից եմ կրկնում, նման երաշխիքները գտնելու համար դու շատ քիչ ընտրություն ունես, որտեղ պետք է ժողովրդավարական բևեռի ընթացքում, և այլը դու ունես կամ Եվրոպայից, կամ Միացյալ Նահանգներից, ոչ Թուրքիան, ոչ Չինաստանը նման երաշխիքներ քեզ չեն տալու։ Դու իրանց չես պատկանում, իրանք դա հիանալի հասկանում են։ Դրա համար մենք ունենք ինչ-որ ժամանակ, կարող աշատ քիչ ժամանակ ունենք, և հիմա պետք է շատ ճկուն աշխատեք դիվանագիտական ոլորտում, որ կարողանաք ստանաք կամ նախապատրաստեք նման երաշխիքները ստանալու։ Որտև կրկնում եմ նորից, մինչև այդ մենք մտածում էինք նաև, որ Ռուսաստանն է չզոքացնում Թուրքիայի, տեսել եք ռուս-թուրքական ալյանսը ոնց է աշխատում, բայց այսօր Ռուսաստանը չկա, մնում է Թուրքիան և Իրանը։ Այդ վիճակում դու պետք է գտնես ուրիշի երաշխիքներ։ Դ
Տեսեք, հիմա դուք նշեցիք, որ մենք ունենք շատ քիչ ժամանակ։ Քիչ չի, ասացի, որ չգիտեք ինչքան ժամանակ ունեք։ Այս պրոցեսները ժամանակ է։ 5 տարում գնա, կարող է 10 տարու ընթացքում։ Դու ժամանակը չես վերահսկում, դրա համար ժամանակի մասին չես մտածում։ Այդ պրոցեսները պիտի աշխատացնես կտրված ժամանակից։ Մի օր ունես, մի շաբաթ ունես, 10 տարի ունես, այդ պրոցեսը պիտի առաջ տանես։ Դու պիտի կարողանաս հիմնես քո պետության հիմքերը, փոխես քո բանակը, փոխես քո անվտանգության համակարգը, պաշտպանության համակարգը, որ կարողանաս դիմակայես Թուրքիայի, եթե գնա ագրեսիա քեզ դեմ գա Թուրքիան, եւ զուգահեռ պիտի աշխատես ստանալ երաշխիքներ, որովհետեւ հայկական ռազմական ուժերը մի 5-10 տարի վիճակի չեն լինելու դիմակայել Թուրքիայի, որովհետեւ անհասկան անհավատալի են։ Դու մի 10 տարի ժամանակ պիտի ծախսես, որ կառուցես նոր համակարգ։ Մինչև չունես այդ համակարգը, դու պիտի ունենաս երաշխիքներ։ Ձեր նշած քայլերից որևիցե մեկը այսօր կատարվում է պանորդնեն։ Ես տեսնում եմ, որ Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի կողմից է անվում այդ քայլերը։ Ինչքանով է դա հասկանում հայկական պետականության կողմից, ես հիմա հայկական պետականության հետ կապ չունեմ, դրա համար ես մի քիչ դժվար է կոմենտներ տալ, ոնց են իրակ պատկերացնում, ինչ մոդելների շուրջ են աշխատում։ Բայց իմ կարծիքով պետք է ավելի շատ աշխատել արևմուտքի հետ, հարավային Երանի հետ, մնացած երկրների հետ, Միրձավոր Արևելքի հետ, որտեղ Ռուսաստանը մոտիկա 20 տարի զբաղված է լինելու լրիվ ուրիշ ընտրներով, ինքը գոյապայքար է դանելու, որ ինքը կարողանա գնալ, եւ այդ վիճակում եւ Ռուսաստանը լինելու է շատ տոքսիկ։ Ռուսաստանը շատ տոքսիկ ուժային կենտրոն է, միջուկային զենքով, բայց տոքսիկ, բոլոր կապերը Ռուսաստանի հետ վտանգավոր են եւ տոքսիկ են հայկական տնտեսության համար, դիվանագիտության համար, անվտանգության համակարգի համար եւ այլ եւ այլ եւ այլ։ Դա նշանակում է պիտի դառնաս ճկուն, ուրիշ վարիանտ չունես։ Եթե իշխանությունները չեն կարողանում, մենք ժողովրդավարական ժողովուրդ ենք եւ պետություն ենք, մենք հնարավորություն կունենանք փոխել։ Ես դեռ խնդրեմ չեմ տեսնում։ Մեկ ավտորիտար չէ, որտեղ այն ինչ կախված է մի մարդու հետ։ Պուտինը չկա, Ռուսաստանը քանդվում է։ Ռուսաստանը Պուտինն է, հիշում եք հայտնի խոսքերը, կամ Էրդողանը Թուրքիան է։ Մեզ համար դա այդ ճանապարհը չի, որով գնում են դրամը, ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը կգտնի ուժը։ Պան Չուկազյան, մի փոքր անդրադառնանք նաև այն զարգացումներին, ինչ որ կատարվում են հիմա Հայաստանում։ Արդեն մի քանի օր է փողոցային պայքարը, այսպես ասած, երբ որ թևակող է իր երկրորդ փուլը, չի դադարում փողոցներ փակել, ինչ որ ակցիաներ անել, մեկնեցին Վանաձոր, Գյումրի, ճիշտն ասած, անհասկանալի պատճառներով մինչև մեկնելն էլ մի տեսակ հող նախապատրաստեցին այնտեղ ավելի վատ ընդունելության, եւ հետագայում էլ տեսանք նրանց ողջ Պերճանքն ու շքեղությունը այնտեղ, ինչպես ընդունեց ժողովուրդը, երեք ինչ որ տեղի ունեցավ միջադեպ Գյումրիում, ծեծի ենթարկվեցին տարեց մարդիկ, ինչ է կարծում, այս ամենը ուղված է ինչին, միգուցե Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը ավելի բարձրացնելուն, որովհետև ինչպես որ վերլուծում ես, ոչ մի ձևով չես կարողանում հասկանալ, ինչով սա կարող է օգնել իրենց պայքարին, իրենց պահվածքին։ Մենք արդեն մեր խոսակցության սկզբում ասացինք, որ Արցախը պակաս չափով Հայաստանը հենց 20 թվականից հետո, այսպես ասած, օկուպացված վիճակում է գտնվում, եւ Հայաստանում այդ ընտրությունները, որ տեղի ունեցան անցյալ տարի, ձևավորված այդ ուժերը խորհրդարանի, իրենք փաստորեն Հայաստանի պետականության այսպես լիկվիդացիոն հանձնաժողովն էին վերացման, այսինքն դրա համար էլ ստեղծվել էր, եւ այն ընթացքը, որ մենք պիտի ականատես լինեինք, եթե չլինեին ուկրաինական դեպքերը, պետք է լիներ, ասենք, նույն փետրվարի 21-ի այցելությունը, որը նախատեսված էր Ռուսաստան, ես նկատեմ Նիկոլ Փաշինյանի պետական այցելությունը, որտեղ դա հատուկ կարգավիճակի այցելության, երբ որ իրեն շատ հատուկ են ընդունում, դա պիտի ավարտվեր միութենական պայմանագրի ստորագրմամբ։ Սակայն այդ ամեն ինչը ավարտվեց 30 կետով, որոնք էլի ինքնիշխանության կորուստի կետեր էին հստակորեն, բայց այդ միութենական պայմանագիրը չէր այնուամենայնիվ։ Բնականաբար ուկրաինական պատերազմը եւ այդ իրենց սխալ հաշվարկները բլիցկրիկի, որ երկու շաբաթում ամեն ինչ կավարտվի եւ այլն, չարթարացան եւ դրա համար էլ չստացվեց։ Բայց ինչպես հասկանում ենք, այդ ազդեցությունը ռուսական շատ մեծ է Հայաստանում,
Եվ հիմա, երբ որ Ռուսաստանը տեսնում է, որ Եվրոպան արևմուտքը Արցախյան կարգավորման գործընթացը իր ձեռքի տակից խլում են բրյուսելյան գործընթացով, իրենք այսպես անիմաստ զորք են պահում փաստորեն Արցախում, երբ որ այս երկու երկրները Եվրոպայի միջնորդությամբ կարող են որոշակի պայմանավորվածությունների գալ արդեն Եվրոպայի միջնորդությամբ. Եվ այստեղ բնականաբար անհանգստություն է առաջանում ռուսների մոտ, ժամանակ շահել, որ իրենք ինչ-որ ձևով արդարացնեն իրենց ներկայությունը այս տարածաշրջանում։ Հիմա, դրա համար լավագույն ձևը այսպես ապակայունացնելն է քաղաքական իրավիճակի Հայաստանում, դրանով ցուցադրելով, որ Հայաստանը չի կարողանում մասնակից դառնալ այն սկսված գործընթացին, որը Բրյուսելը հիմա առաջ է փորձում մղել։ Եվ սրանով կարելի է բացատրել հնարավոր սենարները, թե ինչ կլինի Հայաստանում այսօր։ Այդտեղ կարող է, այսպես ասած, գնալ բախումների սցենար, որտեղ, այսինքն, մի մարտի 1-ի նման ինչ-որ մի իրավիճակ ստեղծվի, շարունակական, հա, լարման։ Եվ էլի հնարավոր չլինի այսպես այդ գործընթացը Եվրոպայի համար իրականացնել, կամ իշխանապողություն լինի, ավելի ճիշտ իշխանահանձնում լինի, ինչպես որ եղավ 18 թվականին, եւ այս անգամ այդ ուժերը գան եւ սկսեն ավելի կոշտ իբրև թե դիրքերից հանդես գալ, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ այսպես սրբի գրիմ կսած մարդիկ են բոլորը, գիտենք իրենց այդ գրիմի տակ ինչ կա, ինչպես են իրենք երկիրը թալանել 30 տարի, հասցրել այն վիճակին, որում հետո արդեն Նիկոլ Փաշինյանն էլ իր հերթին ավելացրեց եւ հասցրեց աղետի։ Ուրեմն այդտեղ սպասելիքներ ես չունեմ ոչ իշխանությունից, ոչ այսպես կոչված ընդդիմությունից, որովհետեւ երկու թևն էլ այս հիմնականում աշխատում են Մոսկվայի թելադրանքով։ Սա ժամանակավոր իրավիճակ է, որը կապված է Ուկրաինայում տեղի ունեցող այս ճակատամարտից, Դոնբասի կարող ենք ասել ճակատամարտից, որից կախված կլինի հետագա գործընթացները տարածաշրջանում։ Դրա համար ես ոչ թե համարում եմ, որ սա շատ, իհարկե այնտեղ շատ մեծ քանակով մարդկանց կարող ենք տեսնել, որոնք մոլորվածներ կարող են լինել այս դիմադրության շարժմանը մասնակցելով, ազնիվ մղումներից են մասնակցում, որտեղ այո, Արցախը մեր համար կարմիր գիծ է, դրա մասին չի խոսքը, այլ այն, որ ինչպես կարող են այդ լրբերը ղեկավարել այդ սուրբ շարժումը, չի կարող այդպիսի բան լինել, եթե անգամ դիմակներ են հակնում։ Մենք բոլորս հասկանում ենք, իրենք չեն կարող որևիցե ձևով լուծում տալ իրավիճակին։ Լուծումը, առհասարակ ասած, Արցախյան խցի լուծումը էլի կարճ չի լինելու, արագ չի լինելու, բայց այն հանգամանքը, որ իբրև թե Եվրոպան շահագրգռված է, որ այդ ամեն ինչը պիտի հանձնենք եւ այլն, ես բացարձակապես չեմ կիսում այդ պատկերացումները, որովհետեւ նորից ասեմ, երկարաժամկետ իմաստով որևիցե արևմտյան ուժ չի վստահում այսօրվա թուրքական իշխանություններին, որ նրանք պիտի կարողանան այս տարածաշրջանում ռուսներին փոխարինեն եւ արդյունքում ստանանք մի հատ ինչ-որ կայունություն, չկա այդպիսի բան։ Եվ դրա համար հենց իրենք ուղիղ մտնում են բանակցությունների մեջ, փորձելով հեռու պահել, զսպել թե ռուսներին, թե թուրքերին այս անկայուն վիճակից, որը Հարավային Կովկասում այսօր գոյություն ունի։ Մեր խնդիրը այս պահին ամենաքիչը, որ պետք է հասնել, պետք է ամեն ինչ անել, որպեսզի այն քննարկումները, որոնք գնում են սահմանների վերաբերյալ, սահմանագծման վերաբերյալ, դրվեն ճիշտ իրավաքաղաքական հիմքերի վրա։ Մենք ոչ թե ասում ենք, չպիտի լինեն բանակցություններ, չպիտի լինեն քննարկումներ, իհարկե պիտի լինեն, դիվանագիտությունը հենց դրա համար է, բայց ինչ հիմքի վրա պետք է արվի։ Տեսեք, հիմա Ալիևը վերջի ելույթներից մեկում մի քանի օր առաջ ուղղակի ասաց, որ մենք 18 թվականի քարտեզների մասին կարող ենք խոսել։ Ինչ 18 թվականի քարտեզ, այսինքն եթե մարդը սկսում է այդպիսի բան ասել, նրան պետք է մենք կարողանանք, չէ, ճիշտ ձևով դիվանագիտորեն հակադրվել, իսկ մենք խոսում ենք Բաբելոնի քարտեզների մասին։
տեսեք, եթե մարդը, իսկ ես կարծում եմ, որ Ալիևը պատահականորեն 18 թվի մասին չէր խոսի, այսինքն ինքը որոշակիորեն տեղյակ է այլ խոսակցությունների մասին, այլ քարտեզների մասին, որոնք սկսել են արդեն շրջանառվել արևմուտքում, խոսում են դրանց մասին, որ ոչ թե խորհրդային սահմաններով պետք է առաջնորդվել, այլ մինչ խորհրդային զարգացումների, և այստեղ է, որ անհասկանալի, շատ առումներով հասկանալի է, թե ինչու Հայաստանի ներկայիս դիվանագիտությունը չի հակադրում և չի հիշում 20 թվականի միջազգային այն թղթերը, որոնցով մենք կարող ենք դատարան գնալ և դատարանում ես հարցը քննել, ինչքանով մենք ունենք իրավունքներ այս տարածաշրջանում. Ես նկատի ունեմ թե Արցախը, թե Նախիջևանը, և այս ամենը, տեսեք, որ չի կատարվում մեր դիվանագիտությունը, այս ինչու չի բարձրացնում, որովհետև 21 թվականի ռուս-թուրքական պայմանավորվածությունների և պայմանագրերի խնդիրն է բացվելու, իսկ այդ պաստորեն Ռիբենտրոպ Մոլոտով պայմանագրին նախորդող Լենին Քեմալ պայմանագիրն էր հիմքը այս ամեն ինչի, և ուզում եմ ասել, այս գործընթաց կարող է շատ ջուր վերցնի, և դիվանագիտական ճանապարհով, եթե մենք դատարաններ դիմում ենք Արցախում մեր եկեղեցիների մակագրությունները ջնջելու հարցով, մշակութային ժառանգության հարցով, ինչու մենք չենք կարող դատարանին դիմել հենց սահմանազատման, սահմանագծման այդ հարցերով, չէ, որովհետև իրավաքաղաքական հիմքի հարց կա, ուզում եմ ասել, որ այս բոլոր հարցերն են, որոնք, որ մենք պետք է ժամանակ շահենք հիմա, մաքսիմում մեր խնդիրը պետք է լինի այն ժամանակ շահել, միջև որ ուկրաինական դեպքերը շատ ավելի հստակություն կբերեն հետ խորհրդային տարածքների, այսպես ասած, ճակատագրի իմաստով, և այդ պահը միջև որևից է լուրջ, այսպես ասած, թղթեր ստորագրել սովետական սահմաններով և այլն, դա կլիներ դավաճանություն Հայաստանի քաղաքական ապագայի պետականության նկատմամբ։ Ես երբեմն հետևում եմ ադրբեջանական մամուլին, ասեմ, որ այնտեղ ժամ-ժամի լուսաբանում են այն ամենը, ինչ տեղի է ունենում Հայաստանում, ով ում ծեծեց կրթության նախարարը, ինչպիսի հայհոյական բառեր օգտագործեց, ում մայրը ինչպես թքե ժողովրդի վրա եւ այլն, ու նրանք իրենց կողմից այնպիսի քայլեր են ձեռնարկում, օգտվելով մեր այս իրավիճակից, ինչպես ասենք Զանգեզուրի ճանապարհն են շատ արագ իրենց կողմից կառուցում և ժամկետ են դրել, մինչև 23 թիվը վերջացնեն, Շուշիում թունելներ են, դեպի Շուշի տանող թունելներն են կառուցում և այլն, այսօր Ադրբեջանի արտգործնախարարը խոսում էր Ղազախի շրջանից 7 գյուղերի հանձնման մասին, որը ըստ իրենց պետք է տեղի ունենա, մի խոսքով նրանք պատրաստվում են, մինչ մենք այստեղ ինչ-որ թատրոններ ենք բեմադրում, և խնդրում եմ շատ հակիրճ ձեր մոտեցումը, ինչ մոտակա ժամանակում թե ազգային ժողովրդական բևեռը և թե դուք պարոն Արզումանյան որպես այս ոլորտում մասնագետ, ինչպես եք տեսնում, ինչ պետք է անի հայ ժողովուրդը, հայկական քաղաքական ուժերը, որպիսի մենք նույնպես կարողանանք վերջապես ուշքի գալ, միավորվել և ինչ-որ ձևով դիմակայելով երկիրը դուրս բերել այս վիճակից։ Առաջինը դու պիտի պատրաստվես ռազմական ոլորտում, եթե մեր բանակը ռազմական ուժերը պատրաստ չունի ճանապարհով գնալ, այս այդ խնդիրը պիտի լուծես ուրիշ մեթոդներով, փորձես պատրաստել ժողովուրդը, հասարակությանը նոր ռալայնացավալ ռազմական գործողությունների, երբ այն ժամանակ չունակ են աղետալի վիճակը, որ ունեցել եք։ Բայց այս, որ բևեռացնում են ժողովրդին, էլ ավելի տարանջատում, դուք հնարավոր համարում եք այս իրավիճակում։ Իմ կարծիքով նման վիճակում, երբ իշխանության պայքարի շուրջ և Ռուսաստանի ներքո փորձում եմ իշխանության, իշխանամոլությունը և իշխանապայքարությունը դարձնել հիմնական կորիզը, հայկական հասարակությունը կարող է պատասխանի պաշտպանվելով, պատրաստվելով պաշտպանվելու և լուծել անվտանգության խնդիրները որպես հասարակություն։ Եթե պետությունը և իշխանությունները զբաղված են ուրիշ հարցերով, և դու հասկանում ես, որ ուրիշ ելք չկա ոչ մեկի վրա հուշ չես կարող ունես, դու պետք է փորձես ձևավորես մի կոնցեպտ, մի մոտեցում, երբ դու հիմնվում ես քո ուժերի վրա, պատրաստում ես նոր սարդարապատի,
Եվ նման մտածումը եւ ժամանակը խլում իհարկե պետք է ժամանակ, բայց մենք կարող ենք ճանապարհով գնանք։ Փորձեք լուծեք անվտանգության եւ պաշտպանության խնդիրները Հայաստանի եւ հետ ինքնաիշխանության հարցերը։ Երբ լուծեք այդ հարցերը կարողանանք սկսել մտածել քաղաքական ոլորտի մասին, իշխանության ոլորտի մասին, որովհետեւ քաղաքական ոլորտը եւ իշխանությունը Հայաստանում ցավոք սրտի մնում են սովետական։ Պաստորեն կուսակցությունների մեծամասնությունը մնում են սովետական, դա նշանակում է, եթե սկսում եք կառուցել նոր ուրիշ Հայաստան, դա կպարտադրի հիմնել նոր քաղաքական մշակույթ, հիմնել նոր մոտեցումներ, նոր կուսակցություններ, որը կկառուցեն այդ Հայաստանը։ Որտեւ հիները, մեր մենք տեսնում ենք, վիճակի չեն վերակոծում են ուրիշ խնդիրներ։ Պարոն Արզումանյան, կներեք, մեր բանակը մարտունակ միգուցե այդքան չէր, բայց կարծում եք մարտունակություն էր պատճառը, որ մենք պարտվեցինք, որովհետև եթե մենք հիմա պարզ է, որ անվտանգային ոլորտը դա ամենակարևորն է Հայաստանի համար, բայց եթե մենք միայն անվտանգային ոլորտը կառուցելով ընթանանք, չեք կարծում, որ օրինակ եթե նորից պատերազմ լինի, հնարավոր է այդ կառուցվածն էլ ինչպես որ այն ժամանակ էլ ունեինք բանակ, ուղղակի թույլ չտան, որ ինքնապաշտպանություն իրականացվի։ Մենք պարտվեցինք, որովհետև կառուցել ենք սովետական ռուսական բանակ, ռուսական դոկտրինայի ներքո, մենք տեսնում ենք այդ ներքո, այդ մոտեցումը չի աշխատում, ոչ մեզ մոտ աշխատել, ոչ Ուկրաինայում չի աշխատում, նշանակում է պետք լինի նոր մոտեցումներ, եւ այդ մոտեցումների մեջ դու պետք է հիմնես ոչ թե միայն ռազմական ուժերի վրա, բայց քո մոտեցումները անվտանգային եւ պաշտպանության հիմնում է ոչ ժողովրդի վրա, համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգ կոնցեպտ, այդ կոնցեպտը, որ օգտագործում են Ֆինլանդիան, Հարավոսիսային Եվրոպայի երկրները, Ֆինլանդիան, Շվեցիան, Նորվեգիան, որ օգտագործում է Շվեցարիան, Ավստրիան, Իսրայելը, Սինգապուրը, Թայվանը։ Նման մոտեցումներ կան, կան մոտեցումներ, երբ քո անվտանգության համակարգը կարողանում է չզոհացնել ագրեսիայի տարածքային ուժային կենտրոնների կողմից կամ աշխարհակաղակական կենտրոնների կողմից։ Նման կոնցեպտ, նման մոտեցում կարելի է կառուցել։ Եվ այդ կառուցման մեջ հիմնական խնդիրը այն է, որ անվտանգության հարցերը դարժում են ողջ հայի պարտադրանքը և հնարավորությունները։ Դու պիտի պատրաստնես ոչ թե միայնես բանակի վրա քո հույսերը, բայց վերցնես քեզ վրա քո պաշտպանության և անվտանգության խնդիրները նաև։ Նման մոտեցման ժամանակ, մոտեցման դու կարող ես սկսել ձևավորել ուրիշ էլեմենտներ քո անվտանգության համակարգի, ասենք տարածքային պաշտպանության համակարգը, քաղաքացիական պաշտպանության համակարգը եւ այլ եւ այլ, որտեղ այսօր դու հնարավորություն չունես, չես վերահսկում ռազմական ուժերը, որը գտնում են, շարունակում են գտնել ռուսական վերահսկողության եւ դոկտրինայի տակ, եւ քո բանակ հիմա պայքարի մեջ է, պատերազմի մեջ է, նման բանակը ռեֆորմների ենթարկել, դա շատ ռիսկային մոտեցում է, եւ պետք է աշխատել բարձրացնել մարտունականությունը քո բանակի այսօրվա կառույցը, հասկանալով, որ այս կառույցը չի աշխատում, պիտի փոխվի, բայց կողքին որպես հասարակություն մնացած էլեմենտները սկսում ես ձևավորել եւ բարձրացնել նրանով ուժեղացնելու քո անվտանգության համակարգը։ Շատ կարճ խնդրում եմ մի հարցի էլ պատասխանեք, որպես այդ ոլորտի մասնագետ, մենք կարող ենք այսօր բարձրացնել մեր բանակի մարտունակությունը եւ զինել բանակը այն դեպքում, երբ մնում ենք հապկի կազմում, այսինքն մեր սնուցման աղբյուրը ռազմական կարծես Ռուսաստանն է, իսկ Ռուսաստանն ինքն այսօր իր բանակը չի կարողանում։ Մեծ հարցեր են առաջանում, որը պիտի լուծես, եթե Ռուսաստանի սպառազինությունը հիմա անհնար է, պիտի փորձես Ընկաստանում լուծես, Միսավոր Արևելքում լուծես, բայց այդ հրցինները լուծելով դու բարձրացում ես մարտունակությունը ինչ-որ ձևով, հասկանալով, որ այս համակարգը չի աշխատելու, այս համակարգը այս սովետական, սովետականա եւ չի համապատասխանում քո անվտանգության խնդրիների, պահում ես, որ ուրիշ չունես, եւ կողքին որպես հասարակություն սկսում ես կառուցել մնացած էլեմենտները, որը կհզորանան եւ կարողանան վերցնել իրենց վրա այդ ծանրությունը, անվտանգությունը ապահովելու, այդ ժամանակ դու կարող ես սկսել փոխել քո բանակը։ Ինչպես եք տեսնում, պարոն Չուկազյան, վերջին հարցը դուրս գալը այս իրավիճակը։ Սա կարծում եմ ամենաբարդ հարցն է, որը ըստ մեզ, ըստ իս հայ ժողովուրդը կանգնելու է շատ շուտով, երևի խոսքը ամիսների մասին է, շատ ճակատագրական որոշումների առջև է կանգնելու։ Ես ակնկալում եմ, որ մինչև տարվա վերջ, դա կարող մի քիչ ավելի շուտ լինի, մի քիչ ավելի ուշ, բայց մինչև տարվա վերջ այն տնտեսական դժվարությունները, որոնք
պատժամիջոցների միջոցով մի պատճառով առաջանալու են Ռուսաստանում, իսկ դրանք առաջանալու են, դա այսպես 9-րդ ալիքի նման գալու հասնելու է մեզ, և այն սոցիալական դժգոհությունը, որը ժողովուրդը ունենալու է Հայաստանում տարվա վերջին, ես կարծում եմ դա շատ տարբեր սոցիալական դժգոհություն է լինելու համեմատ այսօրվա այն բողոքի ցույցերին, որոնք մենք տեսնում ենք։ Ժողովրդի մասնակցությունը այսօր այս շարժմանը ակնհայտորեն բավարար չի այս ուժերին ըստեյության իշխանապողությունը իրականացնելու համար, եթե հեղաշրջում չլինի։ Բայց դա չի նշանակում, որ ներկայիս իշխանությունները այն իշխանություններն են, որոնք կարող են իրականացնել Հայաստանում այն արմատական փոփոխությունները, որի մասին ասում էր պարոն Արզումանյանը։ Այսինքն, այստեղ պետք է արմատական փոփոխություններ լինի թե արտաքին քաղաքականության ասպարեզում, թե անվտանգային քաղաքականության, և դա անելու համար ես չեմ կարծում, որ ներկայիս իշխանությունների մեջ կա որևիցե անգամ մի ֆրակցիա, որը կարող էր իր վրա վերցնել նման պատասխանատվություն։ Սա ուղղակի կանգնելու է մեր առջև, մենք տեսնում ենք, չէ, որ իրենք ֆլուգերի նման, որտեղից որ ավելի փչում է, այդ կոմը թեքվում են, գնացին Մոսկվա, ստորագրեցին իրենց ինքնիշխանությունից հրաժարման ինչ-որ կետեր, հա, արտաքին քաղաքականության, հետո դրանից հետո մեկնում են Վաշինգտոն, պայմանավորում են միջուկային քաղաքացիական այսպես հետազոտությունների, համատեղ հետազոտությունների, հետազոտությունները սկսելու Միացյալ Նահանգների հետ։ Այդ երկու աթոռի վրա նստելը երկար տևել չի կարող։ Սա իմ համար ակնհայտ է, որ ինչ որ մի պահից հետո Հայաստանում ամբողջ հարց է, որ երբ որ դու այդ թվացյալ չեզոքությունը, որը քվեարկությունների ժամանակ Հայաստան ներկայիս իշխանությունները մակում քվեարկությունների ժամանակ թվացյալ չեզոքությունը էին պահում, դա այլևս այս վերջի այցելությամբ Մոսկվա փաստորեն չեղարկվեց, որտեվ այնտեղ հստակորեն գրվեց այն մասին, որ մակում քվեարկությունների ժամանակ պետք է համադրվեն մոտեցումները։ Ուրեմն Հայաստան փաստորեն այդ իր չեղյալ չեզոքությունից էլ է հրաժարվում, և սկսում է համագործակցություն պատժամիջոցների դեմ, այսպես պատժամիջոցները չեղարկելու թղթի վրա, այդպես էլ գրված է, չէ, համատեղ այդպես նվազեցնելու դրանց ազդեցությունը Ռուսաստանի հետ, այն դեպքում, երբ որ Ռուսաստանը հայտարարված է պատերազմական հանցագործ երկիր, այս երեք թե այսօր Լիտվան հայտարարեց, որ Ռուսաստանը, Ռուսաստանի ներկայիս ռեժիմը դա տերորիստական, ահաբեկչական պետություն է։ Ես մենակ Լիտվայի մասին չեմ ասում, ես ասում եմ ամբողջ արևմտյան աշխարհի և այն կոալիցիայի, որը առաջացավ Ռամշտայնում, 40 երկրներ, որտեղ նաև արևելյան երկրներ էին մասնակցում, 43, հա։ Եվ տեսեք, որ մենք փաստորեն պատերազմական հանցագործի հետ չենք կարող այդ ճանապարհը երկար շարունակել։ Եվ ես չեմ ակնկալում, որ այսօրվա մեր իշխանությունները ի վիճակի են այդ համագործակցությունից ազատվել։ Այստեղ հնարավոր չի այն չեզոքության պատկերացումը, որը այդ նույնը, որ պատկերացնենք, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, ասենք, ինչ-որ Հայաստանը լիներ չեզոք, չէր կարող լինել չեզոք, կամ պիտի Գերմանիայի հետ լիներ, կամ պիտի Ռուսաստանի հետ լիներ։ Դրա համար էլ հայերի մի մասը գնաց, ասենք նույն դրոն և նշտեհը գնացին Բեռլին, և որոշակյորեն այդ դրան էլ էին պատրաստ, որ եթե Գերմանիան գալու լինի, վակում չառաջանա Հայաստանում, չէ։ Այսինքն այդտեղ չես կարող չեզոք լինել, մենք այն Շվեյցարիա չենք, որ չեզոք լինենք, այդպես չենք կարող, մեր ժողովուրդը չունի Շվեյցարիայի ավանդույթները ինքնապաշտպանության կազմակերպման և այլ, որ ամբողջ ազգը ինքը պատրաստ լինի, մենք այդպես չենք եղել, մենք միշտ եղել ենք վերջի հարյուրամյակներում նվաճված այս կամ այն երկրի կողմից, և զենքը արգելված է եղել մեզ, կրել, դրա համար զենքի նկատմամբ վաղ գոյություն ունի բնակչության մեջ, այսինքն բացի ասենք Մուսալերան բնակիչներից, որոնք որ փոքրուց 9 տարեկանից ամեն բնակիչ հիմա էլ անճարում սովորացնում են, որ ինքը զենքը օգտագործի, մեր ժողովրդին դեռ պետք է սովորացնել, այդ ժամանակը մենք չունենք ցավոք սրտի, մեզ ավելի արագ լուծումներ են պետք լինելու մեր ինքնապաշտպանության կազմակերպման, և շատ կարևոր լինելու դաշնակիցների հարցը, եթե մենք սխալ ճամբարում հայտնվեցինք,
Իսկ մենք կարող ենք ստիպեն, որպեսզի մենք նման գործողությունների գնանք, եթե մենք ճիշտ որոշում չկայացնենք ազգովին, մենք կարող ենք ոտատակ գնալ։ Տարբեր վատագույն սցենարներ կարող են լինել։ Դրա համար այստեղ շատ կարևոր է, որ իսկապես գտնվի են ոսկերչական լուծումը, որով մեր ժողովուրդը կարողանա այս բարդագույն իրավիճակից դուրս գալ, բայց ես կարծում եմ առանց կամային որոշումների, առանց մեր դրոշը պարզելու, որի վրա հստակ գրվի, թե քաղաքակրթական որ ճամբարին ենք մենք պատկանում որպես ժողովուրդ, որպես երկիր, եթե մենք դրա չենք պատրաստվում անել, ապա մենք շատ տխուր, այսպես ասած, վիճակում կարող ենք հայտնվել, եթե չասեմ աղետալի։ Շնորհակալություն, պարոն Նարեկ, հետաքրքիր զրույցի համար, կհանդիպենք հաջորդ երեքշաբթի, ստեսություն։